Բարև ձեզ, եթերում դիտակետն է, իմ հյուրն այսօր իմ գործընկեր Արման Սուլեյմանյանն է, ով մայիսի 21-ին իր 6-ամյա տղային տարավ Մալայան ակնաբուժական հիվանդանոց հետազոտության և հետազոտություն և բուժում իրականացնելու համար հիվանդանոցում Արմանից պահանջեցին գումար։ Այն դեպքում, երբ Հայաստանում 0-7 տարեկան երեխաներին բուժ սպասարկումը իրականացվում է անվճար, որից հետո Արմանի ահազանգին հաջորդեց առողջապահության նախարար Դերենիկ Դումանյանի հրահանգով կազմակերպված հանձնաժողով, որը սկսեց զբաղվել հարցի խնդրու առարկայով, որպեսզի հասկանա, թե ինչն է պատճառը, որ Մալայան կենտրոնում երեխայի ստուգելու և բուժում իրականացնելու համար գումար են պահանջել։ Մենք անդրադարձանք մի քանի հաղորդումներով և ռեպորտաժներով հարցին, և այսօր հարցը կարծես թե հասել է հանգուցալուծման։ Շաբաթ օրը իմ գործընկեր Արմանը հանդիպեց առողջապահության նախարար Դերենիկ Դումանյանին, մանրամասները կներկայացնի մեր եթերում։ Արման, ինչ խոսեցիք, ինչ պարզեցիք։ Նախ պետք է ասեմ, որ մեկ ամսման ընթացքում պարբերաբար մամուլում խոսվեց և ահազանգվեց այս ամենի մասին, և ամենա գլխավոր հարված, եթե կարելի այսպես ասած, տեղի ունեցավ ուրբաթորը, երբ պարոն նախարարը Ազատության ռադիոկայանում ուղիղ եթերում էր, և նրան ուղղակիորեն հարց տրվեց, թե արդյոք մեկ ամիսը բավարար չէր, որպեսզի պարզ դառնար, թե ինչու են ինձնից գումար պահանջել, մեղավորը Մալայան կենտրոնի բժիշկներն էին, ղեկավարությունն էր, թե գումարի պակասը։ Պարոն Դումանյանը փորձեց դիվանագիտորեն հարցին պատասխանել, նա ասաց, որ ես ինչքան որ տեղյակ եմ, ծնողին Արմանին ասել են, որ դուք կարող եք մի քիչ ուշ գալ, բայց ինքը ուզեց վճարել և այլն, ու հենց այդ պահին ես Facebook-ում գրում եմ, որ սուտ է, խնդիրը ընդամենը մեկն է, ուրեն գումարները, ու երբ որ մեր կոլեգան Արինե Ղալեչյանը հենց այդպես էլ կարդում է իմ նախադասությունը, որ պարոն նախարար օգտատերը գրում է սուտ է, ուր է գումարները, նախարարին ոչ մի այլ քայլ չի մնում, քանց պարզապես ինձ հրավիրել առողջապահության նախարարություն։ Ինչ գումար, Արման, կներես։ Ընդհանրապես մեր երեխաների բուժման համար նախատեսված գումար, ինչպես գիտենք, 67 միլիարդ դրամ է հատկացված, որից 4 միլիոն դրամը պետությունը հատկացրել էր Մալայան կենտրոնին, որն էլ իր հերթին 5 ամսում վերջացել էր։ Մեր հեռուստաընկերությունը ներկա էր այդ հանդիպմանը, բայց պարոն նախարարը գերադասեց հանդիպել առանձին, առանց լրագրողների։ Ինչև է, ես, պարոն Մալայանը պրոֆեսոր և Դերենիկ Դումանյանը մեկնարկեցինք զրույցային բանից, որ ինձ խնդրեցին ներկայացնել խնդիրը։ Խնդիրը շատ հետաքրքիր է ներկայացնել խնդիրը այն դեպքում, երբ հանձնաժողով է ստեղծվել, հանձնաժողովն աշխատում է։ Շատ արագ անցնելով այդ խնդրից ֆունդամենտալ հարցին, ես ասացի, որ կա մի հստակ խնդիր, հարց, որը եթե մենք չպարզենք, պարոնայինք, մենք առաջ չենք գնա։ Հարցս ուղեցի պրոֆեսոր Մալայանին, հարցրեցի, հարգելիս, դուք 2012 թվականին որքան գումար եք ծախսել երեխաների բուժման համար։ Պարոն Մալայանը ասաց, 4 միլիոն դրամ մեզ տրամադրել է պետությունը, եվս 4.5 միլիոն դրամ մենք փոխհատուցել ենք կլինիկայի հաշվի համարից։ Ես հարցրեցի երկրորդ, իմ հարցը ուղեցի, ասեցի, այս պարագայում որն է այն տրամաբանությունը, որ դուք 2013 թվականի համար պահանջել եք պետությունից կրկին 4 միլիոն դրամ, քաջ գիտակցելով, որ եվս 4-ը դուք կրկին անգամ ստիպված եք լինելու դնել ձեր գրպանից։ Եվ ահա այստեղ արդեն խառնվեց պարոն Դումանյանը, որ ասեց, ես արդեն փոխանցել եմ այդ 4 միլիոն դրամը։ Այսինքն հստակեցնենք, հա Արման, այն ժամանակ, երբ վերջացել են Մալայանում գումարները, որքան մենք հասկացանք ռեպորտաժներից այս թեմայի վերաբերյալ, դիմում է ուղարկվել նախարարություն, որտեղից նրանց ուղարկել էին գրություն, որ նրանք իրավունք ունեն վճարովի կատարել հետազոտություններ և բուժումներ, բայց այսօր արդեն նախարարը գումարը փոխանցել, այսօր արդեն փոխանցել է։ Այո։ Սա ամենահետաքրքիր և ամենաբազային հասկացողություն է, ցանկացած ծնող, լրագրող, ցանկացած մարդ պետք է հասկանա բուրգի կառուցվածքը։ Ես լինելով լրագրող շատ լավ հասկանում էի, որ Հայաստանի 168 բուժհաստատությունից ոչ մեկ չունի այնքան խիզախություն, որ սեփական կարծիքի վրա հիմնվելով քաղաքացիներից գումար պահանջի։ Այսինքն, կամ գումարը չկա, կամ պետությունը չի հատկացրել գումար։
Այս պարագայում պետությունը հատկացրել էր գումար, բայց այն ժամանակից շուտ սպառվել էր։ Մեկ ամիս գործած հանձնաժողովը իմ կարծիքով փորձեր կատարում ապացուցել, որ մի գուցե ինչ-որ խնդիր կա Մալայան կենտրոնում, բայց ես ի սկզբանե համոզված էի, որ Բուշ հաստատությունը պարզապես չի տիրապետում այսպիսի խիզախություն, որ նախարարությունից զատ, նախարարությանը տեղյակ չպայելով, ինչ-որ ինքնագլուխ գործարքների գնա առհասարակ։ Եվ հաղթանակը, որպես այդպիսին, հենց կայանում է դրանում, որ նախարարությունը խոստովանեց, որ իրենք քիչ գումար են փոխանցել։ Շատ քաղաքակիրթ հանդիպում էր ինչ առումով, որ առաջինը ես ներեգություն խնդրեցի պրոֆեսոր Մալայանից, որ այդպիսի շատ խիստ ձևով եմ մոտեցել հարցին։ Պրոֆեսոր Մալայանը ասաց, որ տղա ջան, կարիք չունես այդ ներեգությունը խնդրել, որովհետև դու քո երեխայի իրավունքների համար ես պայքարել, այսինքն իմ կարծիքով այդ արտահայտությամբ ինքը իր մեղքի մասնաբաժինը արդեն ընդունեց, այն որ թուղթը փակցված չէր, որ վճարով էր, եւ այլն։ Նախարարն էլ ընդունեց այնքանով, որ ուղղակի փոխանցեց այդ գումարը։ Եվ մենք բոլորս իհարկե շատ գոհ ենք, որովհետև այս պատմության մեջ ոչ մի մեղավոր չեղավ ու հարցը լուծվեց, այսինքն չբարդվեց խնդիրը ինչ-որ մեկի վրա։ Փոխարենը ես ուզում եմ հուսալ, որ Հայաստանի քաղաքացիները, նրանք ովքեր տեղյակ են, իսկ նրանք ովքեր տեղյակ չէին, այսուհետ կփորձեն իրենց իրավունքները իրացնել այն հաստատություններում, որտեղ գոնե պետության կողմից սահմանված է անվճար բուժօգնություն, անվճար որևէ այլ սպասարկում։ Հուսով եմ նրանք կգնան իրենց իրավունքների հետևից։ Իսկ ես այդքան էլ ոչ, ես կարծում եմ, որ այս խնդիրը շատ հեշտությամբ կարելի է գտնել նաև մեկ այլ հաստատությունում, Բուշ հաստատությունում, և ստեղ իսկապես տեղին է այն ժողովրդական ասացվածքը, որ երեխան միջև չլացի, մայրը կաթ չի տա, և պետության վերաբերմունքն էլ է այդպեսին, հա, որ եթե չկա խնդիր, ապա ինչի փոխանցեն գումարը, հա, մեծ հաշվով տեսեք ինչ քաղաքականություն է մեզ մոտ։ Այս տարի 3.3 միլիարդ դրամ տրամադրվել է միայն Երևան քաղաքի կենտրոնի բորձյուրների վերանորոգման համար։ Այն պարագայում, որ երեխաների բուժման համար 0-ից 7 տարեկան տրամադրվում է 6.7 միլիարդ։ Այսինքն ինչ որ մարդիկ կառավարության այդ բյուջեն կիսելիս, այդ տորթը կիսելիս, ասում են, գիտեք, բորձյուրները ավելի կարևոր են, քան երեխաների տեսողությունը։ Եվ կարողանում են հայթայթել։ Ստեղ սխալ քաղաքականության խնդիր է, ստեղ սխալ բաշխման խնդիր է, և ստեղ ամենամեծ սխալը իհարկե քաղաքացիներինն է, որոնք չեն ուզում իմանալ իրենց արտոնությունները, որոնք ասում են, ես զահլաչ ունեմ, ներվեր չունեմ, ավելի լավ է այդ գումարը տամ պրծնեմ, և որը ամենասարսափելին է այս ամբողջ պատմության մեջ, որ բոլոր քաղաքացիները, ովքեր տեղյակ էին այս պայքարի մասին, հարցնում էին հետևյալը. «Իսկ դու չես վախենում, որ քո երեխային կվնասեն»։ «Ոչ, չեմ վախենում»։ Այսօր առավոտյան պրոֆեսոր Մալայանի խնդրանքով ես գտնվեցի հիվանդանոցում, մտա նույն բուժող բժշկի մոտ, շատ լավ կազմակերպվեց երեխայի բուժումը, երկու տեսակ բուժումը, ոչ մի խնդիր չկա, պարոն Մալայանը ասաց, որ ցանկացած այլ հարցով էլ կարող եմ դիմել եւ այլն, ես շատ ուրախ եմ իր համար, որովհետև իսկապես այդ 4 միլիոն դրամի խնդիրը օթում էր ինչ-որ ձևի, ու պետությունը պետք է ճնշեր հիվանդանոցին, ասեր, սա ընդհանուր քաղաքականություն է, դուք պարտավոր եք մարդկանց բուժել, բայց մենք բոլորս էլ հասկանում ենք, որ առանց գումար բուժել և ուրիշ տեղից տեղափոխել մի քիչ… Եվ վերջին հարց Արման, երբ երեխային վերջին անգամ տարար Բուշ հիմնար, կարծեք տեսար, նկատեցիր, պատից իջեցրել էին գրությունն այն մասին, որ երեխաներին հնարավոր են նաև որոշակի ծառայություններ իրականացնել վճարովի, ինչը քո պահանջից հետո կպցրել էին։ Չկար, գումարը փոխանցված է, ամեն ինչ նորմալ է, և առնվազն 10 ծնողի հանդիպել եմ, ովքեր այդ հավաստագրով, բոլոր իրենց անհրաժեշտ թղթերով ներկայացրել էին բուժման, ու կարծես թե բոլորի տրամադրությունը տեղն էր։ Շատ լավ, շնորհակալություն Արման, շնորհակալություն խնդիրը բարձրաձայնելու, խնդրին լուծում, հետամուտ լինելու և լուծում ապահովելու համար։ Հուսամ իսկապես մեր քաղաքացիները այս դեպքը, միջադեպը կվերցնեն որպես ուղեցույց և կփորձեն իրենց իրավունքները պաշտպանել այլ բնակավարներին, որովհետև եթե իրենք չպաշտպանեն, ուրիշ ոչ ոք դա չի անի իրենց փոխարեն։ Շնորհակալություն նաև ձեզ, շարունակեք հետևել Civilnet-ին։